Իմ բիզնեսները բազմաթիվ չեն, ընդամենը մեկ, դա եթե ձեզ այդքան հետաքրում է իմ բիզնեսը, եւ ինքն էլ հարկային մարմինների հետ կապված որևէ անօրինականություն թույլ չի տա։ Բան աղդելա դու հետ դիքին այս ժամանակին ինչ-որիշ հանրապետական իրավիճակի սթափ, ոչ թե ձեր գնահատականը պաշտի ես չեմ կիսում, դա սթափ օբյեկտիվ գնահատական էր։ Սիկին աղտել ես հասնացել եք պահա, այսինքն որ Գագիկ Տարուկյանի հետ նման կերպ են ծածկել։ Սաճանշուն։ Կարո՞ղ թույլ տաք դուրս գանք, հա՞։ Տիկին Աղդալյան, ինչի հիմա հիշեցիք Սարուկյանի քարաչաուների մասին։ Հիմա հիշելու խնդիրը չի, բանականանում, որ այսօրվա երկրում ստեղծված քաղաքական իրավիճակը քաղաքական պահի սթափ օբյեկտիվ գնահատական էր, գնահատական ելնելով հանրապետական կուսակցության իրավիճակին, ռեսուրսներին, հանրապետական կուսակցության ռեալ դերակատարումից միայն դրա։ Սա քաղաքական ճնշում չէ դիտում Սարուկյանի համար։ Մտավախություն չունենք, որ քաղաքական իրականացնենք։ Ոչ, մտավախություն չունենք, որովհետև իշխանապետության համար մենք այս խնդիրը չենք տեսնում, որովհետև իշխանապետությունը կարծում եմ պարզապես այսօր բանը սոցիալական խնդիրներից, երկրում գոյություն ունեցող խնդիրներից օգտվելու, ոչ թե այդ խնդիրները լուծելու, այդ խնդիրները բարձրաձայնելու, ուրացնելու, այսպես ներկայացնելու բանը։